Թանգարանը հիմա շրջի կարգավիճակում է գտնվում, 3 տարի ոչ մի հարց չի լուծվել այս թանգարանի նկատմամբ։ Ես իրան ստիպված համարել եմ շրջիկ ու ցուցադրում եմ Հայաստանի տարբեր քաղաքներում եւ այլ եւ այլ։ Հիմա բայց հարցը թանգարանը թանգարանին ինչի վերաբերվում, այլ այսօրվա վիճակը, որում գտնվում է մեր ազգը, մեր պետությունը, այստեղ ամենակարևորը այն է, որ մենք պետք է հասկանանք, որ պառակտման ծրագիր է գնում, որ ու այսօրվա վրա ինչ Երևանում կատարվում է, որ ազատության հրապարակում առանձին միտինգները ընթանում, հանրապետության հրապարակում առանձին միտինգներ են ընթանում, քաղաքի տարբեր տրանսպորտի վարորդներ, արդեն տաքսիներ, այսօր ինֆորմացիա կա, որ Ղարաբաղի ժողովրդի դեմ ինչ որ խոսակցություններ են անում, սա շատ պարզ ծրագիր է, որ ես ինչ եղավ Արցախի հետ այս քանի օր առաջ, հիմա բոլոր Հայաստանի ժողովուրդը իրանք, եթե հոգեբանական լեզով ասած, ֆսիխոզի, էնդոգեն ֆսիխոզա, ու ուզում են տարա վրա լրիվ արվելի խորացնեն այս ամենը, ու մեր խնդիրը հանեն փողոց, որ փողոցում մենք լրիվ պառակտվեք, ու մեր մոտ քաղաքացիական կամ պատերազմի նման մի հատ ինչ-որ բան սկսվի։ Հիմա ես ուզում եմ հորդորս անեմ Նիկոլ Փաշինյանին, ինքը պետք է հասկանա, որ հասական պահ է հիմա, ու ինքը հիմա չգիտեմ որտեղ է դուրս չի գալիս, բայց քաղաքում տարբեր տեղեր էլի փողոցներում միտինգներ է գնում, ճանապարհներ են փակվում եւ այլ եւ այլ։ Իհարկե ես ժողովրդին բոլորին հասկանում եմ, բոլորի այդ վիճակը հասկանում եմ, հիմա ինքն էլ է երևի պարզ հասկանում, որ ժողովուրդը չի ընդունում իրեն, մի մաս ժողովուրդը, ես ու պետք չի հակադրվել այս ամեն ինչին, ու ամենաճիշտը իր կողմից այն կլինի, որ ինքը բոլոր քաղաքական ուժերին հավաքվեն, բոլոր քաղաքական ուժերը եւ սեղանի շուրջ ու փակ ոչ այսենց ակտիվ վիճակում այս հարցին լուծում տան, որովհետև ազգի ճակատագիրն է քարտեզի վրա ու մեր պետականության ճակատագիրն է, որովհետև եթե ստեղ սկսվեց ինչ որ ու որը արդեն շատ պարզ երևում է, որ այս աշխատանքը անում են հենց դրա համար, որ այդ պառակտումը արդեն դուրս գա փողոցներ, ու հենց փողոցներում պառակտումը գնաց, բանակում էլ պառակտումը կլինի, ու մենք Հայաստանը լրիվ կկորցնենք։ Հիմա պետք չի թաքցնել, եւ հորդորում եմ նաեւ մյուս քաղաքական ուժերին, պետք չի սեփականացնել ինչ որ իրանց էս այդ կարգախոսները կամ եւ այլ, որ իրենք պետք է լինեն, որովհետեւ իրանք չեն հասկանում, որ իրանք կարողա ոչ մի բանի տեր դառնան վերջում, սա շատ լուրջ պահ է, պիտի բոլորը հավաքվեն, ժողովուրդին ասեն, ժողովուրդ դուք նստեք, եղեք միասնական, մենք կորոշենք ու ընդհանուր հայտարարի գանք, այսա։ Իսկ ես հասկանում եմ, որ շատերն են ուզում են իշխանության գան, գիտեն թե այդ իշխանության կկարողանան ինչ որ հարց լուծեն, ես չեմ կասկածում այդ բոլոր քաղաքական ուժերի, բոլորն էլ նորմալ մարդիկ են, նորմալ տղերք են, նորմալ աղջիկերք են, թե հին ղեկավարները, թե նոր ղեկավարները, ես չեմ ուզում հների նորերի, ես հիմա ուզում եմ բոլորը հասկանան, պետք չէ այս ամեն ինչը դուրս գա փողոց, պետք է սա շուտ ավարտել այս ամեն ինչը, ինչ փողոցում կատարվում է, ու բոլորը հավաքվեն ու որոշեն ինչ են անելու, որովհետև Արցախում էլ է ահավոր վիճակ է հիմա Արցախում, ես առաջի ձեռքերից գիտեմ դեռ ինչ է կատարվում, լրիվ վտանգված են, մարդիկ ասում են գնանք փրկենք կամ եսիմ ինչ, իրանք չեն հասկանում ընդհանրապես ոչ աշխարհագրական դիրքը այդ ամեն ինչի, և ընդհանրապես հիմա այնտեղ ժողովուրդը ինչ վիճակում են գտնվում,
Norից ուզում եմ կրկնվեմ, ուզում են վերջնական պարակտեն այս ազգը, հենց պարակտվեց, բանակը արդեն չիմացավ ինչ է անելու, այդ պահին ամենահզոր հարվածը լինելու է, ու հայերի ղեկավարները հայեր են լինելու են, բայց հայկական պետականություն հարց է լինելու է, թե չէ, ու ես չեմ ուզում ամենավատ սցենարը բանանեմ, բայց սա շատ պարզ երևում է, որ այդ ամեն ինչը բերում են այն սցենարին, որ այս պետականությունը չլինի, հայոց պետականությունը չլինի։ Հիմա այդ նորից Նիկոլ այսօրվա վրա իշխանությունը Նիկոլ Փաշինյանի մոտ է։ Պարոն Փաշինյան, դուք պարզ հասկանում եք, որ այս ամենը ձեր մոտ չի ստացվել։ Ես հասկանում եմ, որ դուք չեք ուզել այդ ամենը սենց լինի, ու չեմ էլ կասկածում, որ դուք ուզել եք, որ ամեն ինչ լավ լինի, բայց ձեր մոտ չի ստացվել։ Հիմա դուք պետք է պարզ գիտակցեք, հասկանաք, բոլոր քաղաքական ուժերին հավաքեք, այս ամենը փողոցներից դուրս գա, մարդիկ նորմալ աշխատեն իրանց գործերով, գնան իրանց գործերով զբաղվեն ու սպասեն ձեր որոշման, ընդհանուր որոշման, ինչ եք անում, թե կոմիտե եք սարքում ընդհանուր, թե ԳԿՕ եք սարքում, պետական պաշտպանման կոմիտե, թե չգիտեմ ինչ կոմիտե եք սարքում, ստեղծում, այդ է տարբերակը, մի թողեք, որ այս ամենը խորանա, որովհետև ես 3 օրա մոնիտորինգ եմ անում, ամեն օր գալիս եմ, այսօր արդեն ավելի թունդ է ամեն ինչ կատարվում ու վաղը ավելի ուշալնելու, իսկ եթե զանգվածային պսիխոս սկսեց, դա արդեն ոչ մեկ չի կարողանալու։ Հիմա մեր թշնամիները ուզում են կրիտիկական զանգվածի բերեն այս ամեն ինչը, ու կրիտիկական զանգվածը որ հասավ, դրանից հետո ինքը անկառավարելի քաոս է սկսելու, ու այդ պահին արդեն լրիվ ուրիշ թեմաներ է լինելու։ Ես հորդորում եմ ու խնդրում եմ, ինչքան շուտ այդ ամեն ինչ անեն, ու այս փողոցներից այս ցույցերը, այս ամեն ինչը դուրս գա ու մտնեն փակ տարածքներ, որոշեն ինչ են անելու։ Օրերի բանա գնում, ժամերի չեմ ուզում ասեմ, այլ ժամերի չի, բայց օրերի, կարող ա մի օր, երկու օրում արդեն մենք արդեն այդ հնարավորությունն էլ չունենանք։ Ես ուզում եմ բոլորը իրանց սիրտը լսեն ու իրանց գիտակցությունը լսեն, այլ ոչ թե էմոցիաները ենթարկվեն։ Էմոցիաները արդեն մենք հիմա գտնվում ենք այս վիճակում, ինչ վիճակում գտնվում ենք։ Հիմա պետք չի վատ տարածնել այդ վիճակը, այլ պետք է դուրս գալ այս վիճակից։ Նման վիճակից դուրս են գալիս խոր լուրջ քննարկումներով։ Ու ես նաև հորդորում եմ առաջվա նախագաներին Հայաստանի ու այսօրվա ղեկավարությանը հանդիպել, ամեն ինչ մին կողմ դնել ու որոշել ինչ ենք անում։ Փողոցներից դուրս եկեք, փողոցների ցույցերը այսօրվա վրա մեր ազգի համար օրհասական են լինելու ու մի երկու օրից կարող արդեն լրիվ ուշ լինի։ Ինչ նկատի ունեք ասելու, ուշ լինի, զանգվածային կրիտիկական զանգվածը գալու է հասնի իր աստիճանին ու սկսվելու է մասսայական զանգվածային պսիխոզ, կարա քաղաքացիական պատերազմ էլ լինի, ու ավելի շուտ քաղաքացիական պատերազմ է սկսվելու ու հենց այդ պահին խփելու են Հայաստանը վերջացնել։ Արցախի փրկության ճանապարհը այստեղ միանալու մեջ է, հենց այդ բոլորը միացան, Արցախը փրկվելու է։ Այս ամենը մեր թշնամիները շատ պարզ հասկանում են ու այս ամեն ինչը սիրուն, այդ ամեն ինչը մեզ մատուցում են։ Մի կերեք այդ թշնամում մատուցած ուտելիքները, մի կերեք, հավաքվեք, դա շատ հեշտ է, դա դժվար բան չկա, քաղաքական կանք ունեցեք, մարդ եք վերջապես, ազգը ձեզ է նայում, առաջվա նախագահներից սկսած ու այսօրվա ղեկավարությունից, հավաքվեք, տեսեք ինչ եք անում, հասկանում եք, որ իրար դուք ատում եք, իրար հետ չեք ուզում խոսակ, իրար չեք հարգում, բայց գոնը ձեր անձնական ամբիցիաները թողեք, մտածեք այս ժողովրդի մասին, այս ժողովուրդը ձեզ են նայում, այս ժողովուրդը դուք գարանտ եք այս ժողովրդի, վերջապես դուք եք երաշխավորը այս ժողովրդի,
apaho, hima duc pogotum noris nu im bane canum. Hascatsang, Pașiniana în jamanac arele etamen inche, u esamen inche e kelesran. Utașat parz naev rusastani nahagana asel asel. Hega pohtunov ishanuțună, vercele avcilinum. Utamiain rusastani nahaga, cita amanei nahagan el alav hascanum. Franța în el alav hascanum, vor vete așharum, vocvec, vocmec, ci untunum, hera pohuțunov, iecați ișhanuțunerin, vor vete viete untunen, așharum caos căscsi, utramar mergălhin ai sa mene galise. Ima, eți hală mian ca men canțeleng, ueți hală mes galisa arten xantari, ele sunt tari, mes etapantum, eți stavere, mes ducuzmec vercina ca nes azgă verceațnec. Părțini e sazgă, e spetacanul sună părțini, so, ies eta im hordorus, havac vec uverci ațări că s-a meninciu, paimana vor vec ince canelu, etaga caile rezeri. Astăzi, Artsakhum nerka iraviçaki patjarneris meke karogh e linel naev ayn, vor Artsakhum er nerka yev nakhkin ishkanutyunere khavakakan demkere chhe. Hima sa yes vor sksem tra massin khosel, yes norits intriga em. Բացելու ես չեմ ուզում այսօրվա տա այսօրվա խոսակցություն չի տա արդեն մենք հետո դրա մասին կխոսանք այսօրվա վրա օրհասական պահ է պետք է շուտ այս ամենը փողոցների դուրս անած Փաշինյանն էլ Նիկոլ Փաշինյանն էլ պետք է հասկանա որ անցնցում այս ամենը պետք է վերջացնի ու այդ իշխանությունը տա համապատասխան կոմիտեին Իրան էլ պետք է երաշխավոր երաշխիքները իրան պետք որ իրանց մարդկանց հետ էլ ոչ մի բան չի լինելու հիմա այս ամենը շատ երկրորդական է մեզ համար առաջնային է այս ազգը այս պետականությունը մնա այդ ամեն ինչը պետք է պայմանավորվել ու դուրս գալ այս վիճակից մնացածը արդեն հետո հետո աշխարհում տա հայտնի բանա որ ոչ մի ղեկավար իր կատարած աշխատանքների համար պատասխանատու չի հետագայում տա օրենք է տա եթե այդ բանը չլինի Bolor petuționere, Iran zice că varnele, bolor în eschalnere al nim, căs căsen datel. Hima artenin cerel ierele, hascatang. Hima meng norit set nu eschalci ana parov negdenam. Hima cam că pașiniana petke tam menin ce verchatni.